Քասախի կենտրոնում Մերսեդեսի վերջին դասականի վրա դասական դարձած պահանջ է։ Դուխով Քասախ թիմի ու համայնքի ավականու անդամը Երևանից հացադուլ է սկսել։ Պահանջում է 28 տարվա գյուղապետի հրաժարականը։ Մենք թիմ ենք ներկայացնում, Քասախ դուխով թիմն է մերը։ Պահանջս մեկն է՝ գյուղապետի հրաժարականը, որը որ պլակատով փակցրել եմ։ Հացից հրաժարված Մարդանյանի խոսքով այս պահին թեև մենակ է, բայց իրականում դա այնքան էլ այդպես չէ։ Պատմում է, իշխանապողությունից հետո համայնքապետարանում ստուգումներ են եղել, չարաշահումներ բացահայտվել, բայց որևէ գործ չի հարուցվել, հակառակը ասում է, ստուգումներն ավելի են լեգիտիմացրել գործող ղեկավարի լիազորությունները, բայց մեկ է, ինքը չի վստահում ոչ ստուգումներին, ոչ էլ ստուգողներին։ Ստուգումների արդյունքում չնայած մեր սրտով չի եղել, բայց ահավոր խախտումներ են հայտնաբերվել։ Հա, այդ ահավոր խախտումները, որոնք որ ուրիշ համայնքներում բերում է հրաժարականի, մեր համայնքում չգիտեմ ինչի բերում հրաժարականի։ Բողոքավոր ավականու անդամը խորհուրդ է տալիս գյուղապետին չփնտրել գյուղում։ Մեկ է չի խոսի, ասում է, շատ են փորձել, ոչ էլ մարդկանց հարց ու փորձանել, բոլորը միաբերայն նույն բանը կպնդեն, հրաժարական կպահանջեն։ Թղթախաղի սեղանի շուրջ ու նրանից դուրս, սակայն բնակիչները հակառակն են պնդում, գյուղապետից են հարց ու փորձանում։ Այդ ճիվի գյուղապետ ոչ մի տեղ չկա։ Երի հադուկ մեր համարա։ Նայեցին է չարաշահումներ դեպքեր, ինչ ստացան։ Խիշարանելով մարդկանց վրա։ Իմ հետ բաղա թաղը, բաղա պասը, յաշիկա կրե, ապրի ինքը, իմ հետ ապրի, մարդ ծաղը նդամդայում է, ճուր, հոսան, կամ ինչ եղը մեզի։ Ռոպեներ անց Քասախի համայնքապետն է աշխատանքի գալիս ու պատմում իր ու իր հրաժարականի պահանջով հացադուլավորի մասին, ասում է, երևի ժամանակին շատ է հաց տվել, դրա համար է այսօր հացից հրաժարվել, հրաժարական պահանջել։ Իր դեմ բողոքն ասում է նախապատմություն ունի, սկզբում ընտրություններում են պայքարել, պարտվել, հիմա էլ այլ տարբերակ են մշակել։ Թավշյա հեղափոխության անվան տակ այս մարդիկ փորձում են եւս ջուր պխտորել եւ ձուկ որսալ։ 28 տարվա ղեկավարը պահարանից խնամքով 90-ականների ու 2000-ականների նախընտրական բուկլետներն է հանում։ Լավ է հիշում տված առաջին խոստումն ու կատարած գործերը։ 91-ի հունվարի 16-ից համայնք է ղեկավարում։ Եթե հրաժարականի հիմք ու պատճառ լիներ, ինչպես 2018-ի նոյեմբերին տարվա նշանակալից առաջընթացի համար կպարգևատրվեր։ Գնահատականը գնահատական, բայց աշխատանքում կանգ չեն առնելու։ Շարունակում է 2019-ի մշակված ու հաստատված 9 ծրագրերից խոսում. ջրամատակարարում, փողոցների ասֆալտապատում ու մանկապարտեզի շենքի նորոգում։ Հարցնում է, ինչի կամ ում համար հրաժարական տա։ Հայկ Նավասարդյան, Հենրիկ Սարգսյան, Այլուր։